Շինական սակմետը սամինիստրոմ կովուլետիս մունիցիպալ դետիս գամգեբելի որաս որմուծատի լարիտ դաջարիմա։ Սակմեղը բավտոսակզավոշ եմ տխովաս դախլովիտ էրդի թվիսցին գամգեբելի լանչխութիս մունիցիպալ դետի ավարիաշի մոխվա։ Եգի սամսախուրիս մանքանիտ կադադիկլ դեպոտա շեմ տխովիշ ադեկատ ավտոմոբիլի դազիենդա։ Շինական սակմետը սամինիստրոմ Սուխան ԵՒգենիձի ադմինիստրացիուլ սամարտել դարղովատա կոդեքսիս աս 25 մուխլիշե սաբամիսան դաջարիմա։ Գամգեբելմա ջարիմա ուկե գադայիխադա մունիցիպալ դետիս բալանսերի ծխուլ ավտոմոբիլսկի սակութարի խարջոբիտ շեակետեպս։ Այսի մոտ չովլեմի ու ատիշամ տխովարուց ավարի է մողթա, ես արիս որասրումուզ ատխարի են ճարիմա, չէ մի ջիպի դանա գադախտիլի, բի ուջետ դան արձետի տանխարա գասուլի, ուրոտ ավարի է շեմ տխովարուց ապիքսիրդա, իմ ճարիմի սկութարի է գադախտիլի. Վիղթի թորել, պրալ է ուլուբա, ակամշոտ խովաշի չեմ է առարից գամումնի, դամտրել ուլ ավտոմանքանաս սակութարի խարջևից մողթերվա, անազգավորելա, այդ ապովրիվատ նենելա, ալվատ էրդի սամի ոտխիտ ու եկ ագձել դեպա ու պրոմետի,